Հաշվեք նիչ պալատի նախագահի ընտրության համար քվեարկությանը մասնակցել են 107 պատգամավորներից 70-ը, քվեատուփում առկա է եղել 70 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ Ատոմ Ջանջուղազյան, կողմ 70-0։ Շնորհակալություն, պարոն Բաբայան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհավորում ենք պարոն Ջանջուղազյան և հաջողություններ ենք մաղթում ձեր ստանձնասպարտականությունները իրականացնելիս։